Մի դրվագ պատմեմ երեկվա Վայոց ձոր կատարած այցելությունից։ Հայաստանի երրորդ գյուղ Մալիշկա, մարդիկ եկել էին ջերմընդունելություն, ու մենք ոնց որ միշտ հարցեր ենք տալիս ու հարցնում ենք, թե ոնց եք ապրում, ոնց է ընդհանրապես ձեր կյանքը գնում։ Առաջի հարցը, որ տվեցինք, որտեղ եք վաճառում ձեր բերքը, քանի որ գյուղացիները հիմնականում գյուղատնտեսությամբ են զբաղվում, եւ ինչ գնով եք վաճառում ձեր բերքը։ Մի տարօրինակ բան տեղի ունեցավ, հենց ես այդ հարցը տվեցի, մարդկանց մեջ մի քիչ շփոթություն առաջացավ։ Իրար նայեցին, հետո ինձ պատասխանեցին, որ դե մենք չենք վաճառում մեր բերքը։ Ասում եմ, բա ինչ եք անում։ Ասում եմ, դե ոչ բան, պահում ենք մեզ կամ ուղարկում ենք թորներին։ Ասում ենք, բա լավ, մթերում չկա, ոնց եք բանանում ապահովում։ Ասում եմ, դե չէ, մթերումը կամ շատ էժան գնով է, կամ ընդհանրապես չկա, չեն գալիս տեղից տանեն, կամ էժան գնով ենք անում։ Ասում եմ, լավ, բա գյուղը ինչով է զբաղվում։ Ասում եմ, դե Ռուսաստանից փող են ուղարկում, ապրում ենք։ Ասում եմ, աշխատատեղ գյուղում ընդհանրապես էս պահին կա։ Ասում եմ, առաջ կար, մի քանի տարի առաջ, ու չկա հիմա։ Ասում ենք, լավ, Հայաստանի երրորդ գյուղ մեծությամբ։ Առանց աշխատատեղ ոնց, ասում եմ, դե երեխաները Ռուսաստան են, Խոպանից գումար ուղարկում են, ապրում ենք։ Ճնշված այդտեղից դուրս եկանք, մարդիկ էլ ամենաճնշողը իհարկե շփոթություն էր մարդկանց, երբ մենք հարցրեցինք ուր եք վաճառում, ասենց զարմացան, ոնց որ նորություն լսեին։ Գնացինք մյուս գյուղերը տարածաշրջանի։ Ամեն նույն պատկերը։ Վայոց ձորը Հայաստանի ամենապոտենցիալով մարզերից մեկը, որ գինեգործությունը աշխարհում առաջիններից չեմ ասի, առաջիններից այնտեղ են արտեֆակտներով գտնված, սկսել ու Արենի տեսակի գինին ընդհանրապես գինեգործությունը հայտնի է ամբողջ աշխարհում, բայց տուրիզմը ամենագեղեցիկ ռեգիոններից է, Հայաստանի ամենատարբերվող ռեգիոններից է իր այդ ժառային ձևը Վայոց ձորի։ Ու մարդիկ ոչ մի բանով չեն զբաղվում, ոչ մի բանով, երրորդ գյուղը Հայաստանի։ Իսկ հիմա զուգահեռ իրականությունից Հայաստանի կառավարությունը մի 20 միլիոն եվրո ոնց որ ծախսել էր Անգլիայում, Լոնդոնում հայկական դեսպանատուն ունենալու համար։ Պատկերացնում եք, Հայաստանի երրորդ գյուղում ոչ մի բան չկա անելու, ոչ մի բան չկար անելու այնտեղ։ Բայց մարդիկ Լոնդոնում 20 միլիոն, 15 միլիոն գումար են ծախսում դեսպանատուն ունենալու համար։ Եվ հարցնում ես իշխանություններին, ասում ես լավ, գյուղերը չեն ապրում, մարդիկ ոնց որ չկա բնական տնտեսություն չկա, այդ մարդիկ տունը գումար չեն տալում, լուծում առաջարկում ենք մեր լուծումները։ Գիտեք ինչ են պատասխանում։ Ոչ մի բան։ Պատասխանում են Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան։ Ասում ես այգու ցավը տանեմ, հասկացանք Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան։ Հիմա դուք եք, համարյա ամեն մեկի չափ դուք եք կառավարում։ Այս գյուղերում ապրոստ չկա, ինչ եք անում դրա համար։ Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան։ Քաղաքներում գործ չկա, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, նախկինները բան։ Դու նույն չափ կառավարել ես, ինչ որ իրանք են կառավարել։ Դու ես հիմա կառավարում։ Լավ, քայլ կա անելու, թե երկու անուն ես ամբողջ կյանքդ տալիս։ Ինչքան ինձ հիշում եմ, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան։ Հասկացանք, առաջարկներ արեք, մարդկանց կյանքը սիրուն ասֆալտով էլ մտանք այդ գյուղ։ Լավ ասֆալտ էր, մտանք գյուղ, մարդիկ ոչ մի բան չէին անում։ 8 տարի էլ կառավարում է այս իշխանությունը, արդեն համերը։ Հետ գալուց էլ չնայած մարդիկ էին շատ էին եկել ու մեզ աջակցողներ ուրախացել էինք, որ դրական էմոցիա ենք ստանում, բայց հիշում եմ հետ գալուց ավտոբուսի մեջ sense լռություն էր ու մարդիկ մռայլություն էր շատ մեր բանը, որ այն ինչ տեսանք մի քիչ հուսահատություն էր մտցրել մեր մեջ, ավելի լավ էինք պատկերացնում։ Ու ավտոբուսի մեջ մեկը կարդաց, որ եւս մի հոգեվորական է իշխանությունը ձերբակալել։ Երկու տարբեր պիեսներ են, երկու տարբեր իրականություն։